Ընկերներ, Նոր Հաճանի գեղեցիկ կամուրջն է, որը մեզ կհասցնի Նոր Գեղի։ Ես ողջունում եմ բոլորին։ Նոր Գեղի, բարև ձեզ։ Ո՞ւր է մեր Հոբելյանը։ Նոր Գեղիում ենք։ Բարև ձեզ, տիկին Սուսաննա։ Եվ հասանք աշխարհի ամենասիրված քույրիկին։ Ալուր ժպտացեք միշտ։ Տիկին Սուսաննայի ծննդյան օրն է այսօր, իսկ նրա եղբայրը, փչեք, թող կատարվեն ձեր բոլոր երազանքները, որոշել է նրան շատ ուրախացնել։ Որովհետև հենց դրա համար էլ մենք եկել հասել ենք ձեզ։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Ընկերներ, Նոր Հաճանի գեղեցիկ կամուրջն է, որը մեզ կհասցնի Նոր Գեղի։ Այո, նոր անունները այսօր անպակաս են մեր եթերից, էլ Նորաբաց, էլ Նոր Հաճան, էլ Նոր Գեղի։ Մի խոսքով, հաճելի է նորը միշտ։ Դրա համար էլ նորը այսօր շատ էր։ Բայց դեռ մենք չենք հասցրել մեր բոլոր պատվերները, ընկերներ, խառն է բավականին։ Տեսնենք ինչպես կլինի օրը։ Իսկ հիմա մենք փորձում ենք կապնվել պատվիրատուի հետ։ Ալո, բարեկամս, հազար բարին։ Հազար բարի, ախպերս։ Ես անցնում եմ Նոր Հաճանի հաճելի մոստը։ Մոստից հետո գամ Նոր Գեղի։ Գամ զանգեմ։ Ախպերս, ուրեմն այ, մոստից Հաճնի մեջ կարաս չմտնես։ Լսի, Հաճնի մեջ չեմ էլ մտնում, ուղիղ անցնում եմ, հələ մի բան ասեմ քեզ։ Այն որ նոր ասիր ախպերս, մտածում ուզում ես ասես սխալ ես զանգը, ինչ ես այսքան խոսում։ Չէ, չէ։ Մեկ-մեկ ելնում է, գիտես չէ, զանգում եմ, երկար խոսում եմ, ասում են ախպեր, լավ ես ասում, բայց սխալ ես զանգը։ Մի րոպե շուտ զանգամ, հաստատ ասելու սխալ եմ զանգը։ Ախպերս, հա։ Լուսակերտի թշնանոցը գիտես։ Ախպեր, հեսա լսի, մտնեմ, կարաս գեոլոկացիա ճամփես։ Բրատ, ինչ ախպերով ես։ Կլոր ֆառ է։ Կլոր ֆառ է, ուրեմն դու որ Հաճնի մեջով գալիս ես, Եղվարդ բանի կողմ չես եկել, դեպի գալիս ես Ճատկռանի կողմ, ջոգիր։ Ճատկռանը ո՞րն է։ Ախպեր, ուղիղ որ հելնում ես այտենց։ Ախպեր, ես հիմա αերոպորտի մոտ եմ հասնում, հա, տենց ասեմ։ Այտենց ուղիղ արի, խաշբերուկ, բաշբերուկ, ոչ մի բան չանես, ուղիղ արի դու։ Դե վсё։ Գեղեցիկ մայրամուտ եւ Լաֆետի հետնամաս, որը մեզ ուղեկից է այս պահին։ Մենք էլ գնում ենք, հետևում ենք նրան, տեսնենք ուր կտանի այս ճանապարհը։ Մի բան հաստատ գիտեմ, որ լավ տեղ է տանելու, գնալու ենք Հոբելյարի մոտ եւ ուրախացնենք նրան։ Մեր այսօրվա Հոբելյարը շատ հարգված անձնավորություն է, ավաղ կյանքը փոքր ինչ անարդար է գտնվել եւ նա մի քիչ առողջական խնդիրներ ունի։ Նոր Գեղին է արդեն, Նոր Գեղիում ենք։ Նոր Գեղի, բարև ձեզ, լայքեք, բաժանորդագրվեք, տարածեք այս տեսանյութը, այն ձեր գիշերային գեղեցիկ գյուղի մասին է, բայց առաջին հայացքից չես էլ ասի, որ գյուղ է, ավանի նման է կամ քաղաքի։ Մի խոսքով հաճելի է, ամեն դեպքում հաճելի միջավայր է։ Ես հիմա փորձեմ անցնել այս խառը խուռը խաշմերուկը։ Բարեկամ, խառը խուռը խաշմերուկը ուղիղ անցամ։ Ահա, այտենց ուղիղ արի, ախպեր։ Ուղիղ ոնց ասել ես, այտենց ուղիղ գալիս եմ, հա։ Հա, համարյոնիները միացրած, ախպեր, կայնած եմ ես։ Հա, ես էլ իմինը միացրի, ախպեր, ես էլ ասի։ Ձախ կողմդ եմ, ախպեր։ Դե ես քեզ որոնում եմ։ Այտենց արի այդ գյուղերի մեջով դուրս արի, ախպեր։ Հա։ Քաղաքա, գյուղա, չես էլ։ Ախպեր, ես էլ այդ հենց նոր այդ հարցն էի քննարկում, դրել էի քննարկման, պարզվա, որ կամ գյուղա, կամ քաղաքա, կամ ավան։ Ավանա։ Հա, պրոստը անունը Նոր Գեղի, էլի, էդի չի լինում այտենց, ախպեր։ Նոր Գեղի դե ներքևն է, այսի գալիս ես վերև Լուսակերտ, բան արդեն այտենց։ Լուսակերտ եմ գալիս, հա։ Հա, այդ ալով զարգանում է, էլի ոնց որ։ Բա, ախպեր, հա, շատ հետաքրքիր տարածաշրջան ունեք, ախպեր, անգամ օպերատորս Լուսակերտում ծառայել է, բարեկամ։ Հա։ Այտենց մենք պատրաստված ենք գալի։ Հա, հա, լավ ենք անում։ Դե որ ծառայած է, ախպեր, Լուսակերտի չաս չի հասնում։ Բա, բա էս ի՞նչ է, Լուսակերտ չհասնի չի։ Լուսակերտի չասնի մոտ չի հասնում ինքը, ախպեր, Հա։ չես հասնում, մտե մի կիլոմետրի չափ հետ ես։ Հիմա ես հələ տես ճանապարհը բռնած գալիս եմ։ Գալիս եմ։ Հա, ես ավարյոնները միացրել։ Հա, էս դու ես, ախպեր։ Մենք գտանք իրար, բարեկամ։ Բա դու ուր ես, ախպեր, ավտոդ ստե ա, դու ստե չես։ Էդ իմ ավտոն չի։ Դե, ախպեր, էլի BMW E60, հա։ Չէ, Քարվես կուզով է։ Հա, քոնը Քարվեսն է, ավելի ուժեղ է, էլի։ Ավելի խիտր է այս քշում, այդ ավտոն ավելի խիտր է։ Հա, սև E60 էր, հա, սև E60 էր, ավարյոկենքն էլ միացած, ախպեր։ Սա նման բան ֆիլմերի մեջ չես հանդիպի, որ համընկնի, բայց համընկավ։ պահի տակ համընկնում է։ Հա, համընկումներ լինում են։ Հələ լավ է այդ BMW-ի մեջ մարդ չկար, թե չէ լուսամուտս իջցնելու բարև էի բան, ասել դու ով ես, ապեր, ինչ ես ուզում։ Հետա։ Բրատ, դեմդ պադիոմ է, չէ, արդեն ոնց։ Հա, համարյա սկսում է այդ պադիոմը։ Այդ պադիոմը հենց հլնես դքի գլուխը ինձ կտենաս ախպեր։ Բա ջանեմ ասես, հա, հանդիպենք։ Գիտես որ դեմ հիմա։ Կարգին շուկա, ախպեր, կարգին շուկան անցա։ Ապես։ Բան չի մնացել, սա սուպերմարկետներն են աչիդ վրա են։ Ոնց որ ծնում ա վիսոտիները։ Հիմա արդեն պադիոմ եմ հելնում, ախպեր, պադիոմ եմ բարձրանում։ Վերընթաց եմ անում հիմա, ախպեր։ Ահա, ճիշտ ես անում։ Հա, ստե դաժե 60 արագությունը, վախացնում ասում է դանդաղ քշի։ Հələ տեսնեմ ուր է իմ բարեկամը։ Ա, ավարիոն կը, չէ, ինչ է, ախպեր, եկեղեցու վրա է, ինչ է։ Ախպեր, դու ես, վերևը, ես ես եմ, հա։ Տենում ես դալնիներս։ Հա, հա։ Լավն է, չէ, ախպեր, ուժեղ է, չէ։ Շատ։ Դե Մերսեդեսինը տենց է, ախպեր, ջոգի, ես էլ տակի պռատի վատու մանիկներն եմ միացրել։ Բրատ, Մերսեդեսինը տենց չի, պրոստը դու ես լավ սարքել։ Կամ մենք էլ ունենք։ Հա, ախպերս, հա։ Հիմա ես քեզ հասա քո BMW-ին, դու արդեն շարժվար, էլի ախպեր։ Արագ ենք արձագանքում։ Լսի, դե զուգահեռ ինձ պատմի, ում ծնունդն է ու Զոնկաչի ծնունդն է։ Հա, ջանեմ ասե, այդ երևում է, այդ քո անհանգստությունից էդ զգացվում էր։ Լսի, բա իրա որ բարեկամներն են անակնկալ արել, իմ բարեկամ, դու ասա։ Ախպերը։ Իրա աղբոր ընտանիքի կողմից է։ Հա, փուճուր ախպերն է իրա։ Իրա փոքր աղբոր, հա։ Հա, BMW, Mercedes, գեղեցիկ պատմություն։ Սիրած ավտոներն են ախպեր եշկեքը։ Ախպերս, ես սրանից էյան ավտոլը չեմ տենում։ Հենց սկսեմ տենալ, Եշկից կառնեմ։ Եշկից հետո նստում ես այս BMW ռուլին։ Չոր է, չէ՞։ Մեծանից խլնի։ Թո չորը ջանդմից չոր է։ Էս հասանք տուն, ախպեր։ Հա, Այսքան շուտ։ Այո։ Այս էլ մտածում եմ մի 10 րոպե գոնե կքշենք, ախպեր։ Երկու ախպերներով։ Բարեկամներ, Նոր Գեղիում ենք եւ հասանք աշխարհի ամենասիրված քույրիկին։ Տիկին Սուսաննայի ծննդյան օրն է այսօր, իսկ նրա եղբայրը Արտուրը գտնվելով Ռուսաստանում, որոշել է նրան շատ ուրախացնի։ Այդ իսկ պատճառով մեզ դիմավորեց տիկին Սուսաննայի Անուշ փեսան, Անուշ ախպեր փեսան։ Հիմա գնանք ուր են։ Բացեմ կտենամ։ Լը դու մտի մտ գնա թող քեզ մնան ուրախ։ Հա։ Ես ողջունում եմ բոլորիդ, բարև ձեզ հարգելի հավաքվածներ, ա ծափեր ենք տալի։ Ուր է մեր հոբելյարը։ Որտեղ է նա։ Բարև ձեզ տիկին Սուսաննա, ոնց եք։ Լիքը սեր ձեզ, առողջություն եւ իհարկե ժպտացեք միշտ։ Հենց էս պայծ սկսած։ Ժպտում եմ։ Ոչ մեկը հարցեր չի տալու ինչ եք ժպտալու, ժպտացեք միշտ, որովհետեւ հենց դրա համար էլ մենք եկել հասել ենք ձեզ, որ ուրախանաք։ Սպասված Աստված միշտ Դե դու հեռու ես նստել, չի լինի նենց։ Տես երկարել ես մի ձեռով հազիվ ա մատդ հասնում, չի լի։ Պետք է մոտիկ ելնես։ Ապրեք, ապրեք։ Մի հատ, հա, բայց չէ, հիմա էլ ա մեզ պետք։ Անցավ, շու անցավ, անցավ։ Հա, վсё, դու մտել ես թեմայի մեջ, էլի, մատ Անուշար արի։ Այդ երազանք պահեք։ Փչեք, թող կատարվեն ձեր բոլոր երազանքները, հավատացած եղեք, որ կատարվելու է։ Հավատում եմ։ Իմ աչքի լույս իմ կես, իմ հոգու անբաժան բաժին։ Քեզ հետ Հա, էլի թափ։ Է դու ասի, դու ասի, հա թափ։ Ձեր փեսան ձեզ շատ ա սիրում, բայց հենա լավ ա, մեր մեծ աղբերն եկավ։ Քաղցրություն ա, ես տալիս եմ ձեզ։ Ու տալույն զուգահեռ հարցնեմ, ում կողմից կլինի։ Ում կողմից։ Հա, չէ, Երևի փեսային ա նայում, հəl ընդ հəl փեսա։ Շատ եք սիրում։ Չէ, դուք մի հուշեք, պետք չի։ Աղվանի։ Հե, մի քիչ հուշեմ։ Շատ մանկուց իրար հետ դուք մեծացել եք։ Մի տան մեջ։ Մի տան մեջ եւ կյանքը ձեզ բաժանել է, էլ հեռու եք մի քիչ իրարից, բայց սերը ու կարոտը ուժեղ է։ Բայց քանի դեռ ես ողջ եմ, կողքիդ եմ հիշի։ Արտուրի հետ, ա կյարը, ձեր եղբայրն ա, ձեզ շատ-շատ սիրում ա, ապրեք, այսպես միշտ էմոցիաները զգացվում ա, շատ եք, չէ՞ սիրում։ Ինքն էլ ձեզ ա շատ սիրում, իր ընտանիքի կողմից ա, մեծ աղբեր, ա լավ եկել է իր, արի, ուր ես գնում, դու կարևոր գործ ունես, է, չգիտես, այս քաղցրությունը, վերցրեք, աղջիկներ, վերցրեք, հիմա կարևոր բան ենք անում մենք։ Հիմա մեծ աղբեր, անունդ ի՞նչ ա։ Հայաստանում գլխավոր դատախազ կարանուն ինչ էր։ Աղվան, Աղվան, մեծ աղբեր Աղվան։ Այդ էմոցիայով էսի պտի նվիրես, մի հատ է պաչես, ինչ այլ է որ, հա՞։ Ոչ մի պրոբլեմ չունենք, չէ՞։ Մեկ անգամ էլ գրկեմ ամուր, հպարտանամ, որ ունեմ քեզ պես։ Շնորհավորներ, ձեր եղբայրը ձեզ շատ-շատ սիրում է, տես ինչ է լավ, Աղվան մեծ աղբեր, էս սենց անենք, այս սենց։ Բաժան բաժին, քեզ հետ եմ քայլի Չէ, բան կա։ Չէ, չկա, է, չկա, ահա, պրծավ սա, պրծավ չկա։ Ուրա, հələ տենա, չէ, չկա, հələ այ, նայ, հանկարծ հետո չասես բան կար տարա։ Ձեզ լավ որ ուրախացաք։ Շատ։ Ինչ եք ուզում ձեր եղբորը ասեք։ Ինչ եմ ուզում, շատ շնորհակալ եմ, ապրի իրան առողջություն լինի, աշխարհին խաղաղություն լինի, Ինքն էլ խաղաղ երկնքի ձեզ տակ այդ ամեն ինչը մաղթում է։ մեծանանք։ Լավ լինեք, առողջ լինեք, մինչև գա ձեզ գրկի, էլի քույրիկ, եղբայր իրար հետ խաղաք։ Հա։ Լավ բան եմ ասում։ Հա, ուզում ենք գնալ, մենք չենք կարող չգնալ։ Չեմ կարա, ես ռուլաբոյ եմ, ես բան եմ անում էլի, ես մեքենա եմ կառավարում, ջան։ Ոտներս խերով օջախ, սերը անպակաս, լավ եղեք, տիկին Սուսաննա։ Օգտվեց։ Շատ ընտիր փեսա ունեք, BMW քշող Ե26 կուզովը։ Հա։ Պրոստ ինքը Մերսեդես ա սիրում։ Հա։ Հələ ինչ, թիթիզ BMW, հələ նայ ոնց է թարթում, աշկով ա անում, արա, էս ինչ ավտո են սարքել, արա, մարդկանց դուր ա գալի, ինձ էլ է դուր գալի։ Մախպեր։ Գևոր աղբեր։ Всё, պանս, Գևոր ջան։ Բա դրա համար ելել ենք իրար հետ աղբերներով, Նոր Գեղիում, նոր ծանոթություն։ Մենք էլ ենք աղբեր, գնանք Երևան։ Լավ մնացեք։ Աղբեր, էս գազը մրցում ա բանը շորեք հագցերը։ Չէ, դի հագցնենք որ Ա, Վարդան, արի, հələ տես ինչ հետաքրքիր գազ ա։ Դուբլոնկով գազ։ Դուբլոնկով գազ, էսի օդ ա, չէ՞։ Հեղուկ դուբլոնկով գազ։ Բա, ընկերներ, հոգ տարեք ձեր գազաբալոնների մասին, որ հանկարծ չմրցեն։ Գնացինք։ Հագցել եմ, այ չեմ այլ։ Դե ձեզ լավ որ, մենք էլ ենք։ Որյան։ Վենտոն թե քարերը։ Դե լավ, հեսա դու ամեն դեպքում պայտակ ուշադիր էլի, որ բան չանեմ էլի։ Բարեկամս, գնացինք, լավ մնացեք, միշտ ուրախ առիթներով։ Անահիտը այսօր պետք է մեզ հետ կապի դուրս գար։ Այն էլ զանգեցինք, զանգեցինք, չպատասխանեց։ Բայց ինչ լավ է, որ տիկին Սուսաննան ունի անուշ աղբեր փեսա, որ հասավ մեզ օգնության ու բերեց հասցրեց ճիշտ հասցե։ Իհարկե մեզ համար սա միայն լավ զգալու առիթ է, իսկ հիմա անվտանգ մի թեթև կռուկ տանք ու գնանք Երևան, որտեղ ունենք շատ գեղեցիկ, հետաքրքիր եւ նայվող անակնկալ, խոսք եմ տալի, հետաքրքիր է լինելու։ Իսկ դրա համար ինչ է պետք։ Լայքել, բաժանորդագրվել, տարածել, մեկնաբանություններ գրել, որպեսզի գաք մեզ հետ գնանք, թե չէ, որտից եք գալու, չեք գա։ Որ այդքան է չարիք, չեք գա։ Յան կտակնձնից ես էլ կմնամ սենց, առանց պրոսմոտր, առանց լայք, առանց մեկնաբանություն։ Ում ա պետք է կյանքը, եթե դու պետք է այդքան անես ու չգրեն մի հատ։ Ինչ կա, աղբեր։ Գնացինք։ Լույսը մեր։